Մակի զարգացման ծրագրի ապակենտրոնացում եւ Վրաստանում տեղական մակարդակով լավ կառավարման խթանում շրջանակներում տեղի ունեցավ հերավար հանդիպում, որտեղ մասնակցություն ունեցավ Նինոս Մինդայի մունիցիպալիտետի քաղաքապետ Անի Մոսոյանը։ Ծրագիրն իրականացվում է խորհրդատվական ընկերության եւ կառավարման խորհրդատվական խմբի ներգրավվածությամբ, որի նպատակն է մունիցիպալիտետների աջակցությունը միջնաժամկետ զարգացման փաստաթղթերի պատրաստման գործում։ Online հանդիպումը կազմակերպված է ՇՄԱԿ-ի գլխավորությամբ, ինչպես տեսակ ընդգրկված էին երկրի բոլոր մունիցիպալիտետի ներկայացուցիչները։ Դա առաջին աշխատանքային հանդիպումն էր, որտեղ մեզ ծանոթացրին, թե ինչպես ենք գործելու, որպեսզի յուրաքանչյուր մունիցիպալիտետ ունենա համապատասխան կարճատև աշխատանքային ծրագիր։ Դա ոչ միայն ֆինանսական ծրագիր է, դա ընդհանրապես յուրաքանչյուր մունիցիպալիտետի զարգացման ծրագիրն է, որը պարունակելու է 5 տարվա աշխատանքային գործունեություն։ Յուրաքանչյուր տարածաշրջանի կենտրոնում կանցկացվի համապատասխան տրեյնինգներ, որտեղ մասնակցելու են մունիցիպալիտետից երկու մասնակիցներ, երկու աշխատանքային խմբի ներկայացուցիչ, որոնք արդեն տրեյնինգներ անցնելուց հետո աշխատելու են մունիցիպալիտետում։ Իհարկե քաղաքապետարանի եւ Սակրեբուլոյի մասնակցությամբ, որտեղ մենք կմշակենք եւ քննարկենք մեր կարճատև, այսպես ասած, 5 տարվա մեր մունիցիպալիտետի զարգացման ծրագիրը։